գրել որ ընկերներ Փետրվար 26-ին Երևանում Սումգայիթի եւ Բաքվի ջարդերի 30-ամյակի եւ հիշատակ այդեղ զոհվածների կանստացվի ողջ ունենք տալու հայահավաքը։ Այսօր հրավիրել ենք Հայոց ազգային հասարակական կազմակերպության գվարդիայի հասարակական կազմակերպության նախագահին եւ խորհրդի անդամին, ինչպես նաեւ մասնակից կազմակերպությունների, որպեսզի մեզ մանրամասն ներկայացնեն, թե ինչ է հենց ներկայացնում այդ հայահավաք հանրահավաքը։ Պարոն Չոբանյան, Հայոց ազգային հասարակական կազմակերպության նախագահ, գվարդիայի հրամանատար, ինչու որոշեցիք այս տարի անցկացնել այդ հանրահավաքը, մինչև այս տարի փաստորեն նման իրադարձությունների մեջ դուք չեք մասնակցում, չեք կազմակերպում, ինչու այս տարի և ինչու հենց ընտրվեց Սումգայիթի և Բաքվի ջարդերի 30-ամյակը։ Խնդիրը չնայած արդեն բազմիցս բարձրաձայնված եղել, նախևառաջ մի փոքր զանջություն անենք, մենք հասարակական կազմակերպություն չենք, մենք հասարակական նախաձեռնություն ենք մեզանից ներկայացնում, այստեղ է նաև այդ նախաձեռնության հիմնադիր իմ ընկեր խորհրդի անդամ Արշակ Զաքարյանը և դաշնակցության ներկայացուցիչ Արտուր Եղիազարյանը։ Ուրեմն, խնդիրը կանում է հետևյալով, որ անկախ նրանից, թե ինչ հայտարություններ ենք մենք լսում Ղարաբաղի հարցի վերաբերյալ մեր առաջի դեմքից, վարչապետի անունից, այն անմիջապես շրջանառությունը, թեզի, տարածքներ, խաղաղության դիմաց սոցցանցերում բավական ակտիվ է, առավել ևս վտանգավոր դարձավ մեզ համար նաև այն հանգամանքի և փաստը, որ նաև այդ թեզերի շրջանառության մեջ նաև առաջացավ նոր թեզի շրջանառություն, որը ցավորեն չափից համարձակ, այսինքն ցամաքային ճանապարհ տալ Ադրբեջանի կապելու Նախիջևանի հետ և դրա դիմաց ստանալ բավական լուրջ ֆինանսավորում Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Սա մտահոգիչ հանգամանք է։ Մտահոգիչ հանգամանքի նաև այն փաստը, որ եթե նախկին իշխանությունները, որոնք եթե մենք համարում ենք, որ վատ բանակցություններ էին վարում, ապա գոնե խոսվում էր տարածքներ հանձնել կարգավիճակի դիմաց, այսինքն Ղարաբաղի ինքնորոշման հարցը քննարկման ենթակա չէր, խոսքը գնում էր ընդամենը այդ պահպանության ապահովման գոտի կամ հանձնելու կամ չհանձնելու հարցը։ Եվ գոնե մենք պետք է հասկանանք, եթե կարգավիճակ բառը դուրս է գալիս այդ բառը պաշարից և առաջի գալիս խաղաղության հարցը, առնվազն նշանակում է, որ նաև կարգավիճակը Ղարաբաղի այլևս փակված է և լրագիտական պետք է հասկանանք ինքնավար կարգավիճակ Ադրբեջանի կազմում։ Սա մի անհանգստություն։ Երկրորդ անհանգստությունը նաև, որ մեզ ասում են, որ որևիցե բանակցային բանակցություններ Ղարաբաղյան հիմնահարցի շուրջ չի գնում, այնինչ արտասահմանյան մամուլը և Ռուսաստանի մամուլը հերքում է այդ ասացը, և ոչ թե միայն ասում են նրամասին, որ բանակցությունները գնում են, այլ նաև ասվում է, թե ինչի շուրջն է այս բանակցությունները ընդհանրում։ Սա երրորդ մտահոգությունը։ Երկրորդ մտահոգությունը նաև, որ այնուամենայնիվ հասկանալով մի բան, որ եթե նույնիսկ բանակցությունները չեն գնում, այնուամենայնիվ բանակցությունները պետք է սկսել գնալ, և թե ինչ մեջքի անորության պաշարով է գնալու վարչապետը այդ բանակցություններին, մենք համարում ենք, որ կախված է արդեն մեզանից, մեր ժողովրդից, մեր հայ ազգի ներկայացուցիչներից, որովհետև մենք գերադասում ենք հիմա իրազեկել արտաքին աշխարհին, թե ինչի շուրջ իրանք կարող են բանակցել մեր վարչապետի հետ և որ հարցում վարչապետը չի կարող գնալ զիջումների, որովհետև դեմ է այդ ազգը։ Սա է նպատակը, իսկ նպատակի իրազեկման օրը ընտրել ենք փետրվարի 26-ը, որտեվ այդ ժամանակ սկսվեցին Սումգայիթի ջարդերը, հետո շարունակվեցին Բաքվում, հա, և սա այն մի ապացույցն է այն բանի, թե ինչի իրավունք չունենք մենք խնդրելու, մուրալու խաղաղությունը, որովհետև 70 տարի Սովետական Միությունը մեզ փորձել է խաղացնել մեր հարևանների հետ, ասել ենք եղբայր ժողովուրդ ենք, եղբայր սենց ազգեր ենք և այլն և այլն,
Սակայն որոշական պահին այդ եղբայրը, որը նույն հայի հետ միասին ծնունդ էր նշում, որպես հարևաններ, հարսանիք էին գնում մասնակցելու, տարբեր տեսակի գերուխումներ էին անում, առանց միվարկյան վարանել և մտածելու, մտավ և ցեղասպանություն իրականացրեց։ Ուստի այս կեղծ օրակարգը, խաղաղություն օրակարգը, մենք համարում ենք, որ պետք է իսպար վերացնել։ Ես մի նախադասություն կասեմ և հոսկրկեզի չենք արդում ուս բանախոցներին, ուզում ենք հիշեցնել բոլորին, որ մեզ մոտ չկա քաղաքական օրակարգ այս հայահավաքի ժամանակ, սա միայն ազգային հայահավաք է, որի նպատակն է իրազեկել արտաքին աշխարհին բոլոր նրանք, ովքեր պատասխանատու են բանակցային գործընթացի համար, որ իրանք կա սահմանափակում պահանջների, որից ավել մեր վարչապետից պահանջել իրանք չունի։ Ուրեմն ինքեր բնութով նաև ճիշտ է ավելի տեգրանով մի քաղաքական, բայց գործընթացը քաղաքական է, ուղղակի ճիշտ ընկալելու համար ասենք, որ սա ոչ իշխանական, ոչ ընդդիմադիր, այս կոնտեքստից դուրս է, ավելի ազգային խնդիրների և սա և կարելի ասել իշխանությանը դեմ է, եթե սխալ ազգի որոշի և կողմ է, եթե այսքան սատար է, թևթիկունք է, եթե ինքը ճիշտ ընթացքի վրա գնա։ Ստեղ ամենակարևոր հանգամանքը, որ 20 քանի տարվա մեջ արցախյան խնդիրը կարելի ասել սկսում է որոշակի փոխվել, կախված տեղեկատվության նոր հոսքերից, ապա տեղեկատվությունից, այս մտածողությունը սկսում փոխվել։ Այսօր խոսել հողեր տալու, չտալու, ինչ-որ տարածքների մասին, սա աբսուրդ է, որտեղ առաջին հերթին կա հայրենիք ընկալումը և կա պետություն ընկալումը։ Այսօր Արցախում չկա ազատագրված տարածք, կա Արցախի վարչական շրջաններ, սահմանադրությամբ ամրագրված, և 175 Արցախի սահմանության 175 հոդվածը հստակ ասում է, որ ոչ մի, այսպես չի կարելի քննարկել ոչ մի հարցի շուրջ, քանի չի ճանաչվել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Սա դեռ տարածքների մասին չի խոսքը, այսինքն մենք այսօր գործ ունենք մի հարևանի հետ, որը իր բնույթով ոչ թե ինչ-որ խնդրի հակառակորդ է, նա մեզ թշնամի է, տեսեք, այս կեղծ խաղաղասիրական խոսակցումները, որ տարածում են, որ պետք է հաշվել, բայց ում հետ ենք հաշվում, մենք մի հատ հաշվում, մի հատ եկեք նայինք, Ադրբեջանի դասագրքերում Հայաստանի ամբողջ տարածքը որպես արևմտյան Ադրբեջան է, մենք տեսանք 16 թվականի ապրիլին, որ գլխատում էին անգամ զոհված զինվորին, այսինքն կոնկրետ ազգային թշնամանք մեր տեսակի հանդեպ ունեցող էթնոսի հետ, ուղղակի անհնար է, մինչև խաղության գործընթաց կարող է լինել միայն այն դեպքում, երբ որ մենք նկատենք վարքագծի փոփոխություն այդ հակառակորդի մոտ, այդ շնամու մոտ, որ ինքը մոտեցումը փոխել է, այս դեպքում սա նշանակում է ուղղակի հանձնվել։ Եվ տեսեք, արցախյան շարժումը սկսվեց ընդամենը ինքնորոշման իրավունքից, այդ ժամանակ խորհրդային միություն էր, խորհրդային միության ժամանակ է Արցախը հայտնվել Ադրբեջանի կազմում, նա չի եղել 18-20 թվականներում, չի եղել նույնիսկ Ադրբեջանի անկախության հայտարարելուց հետո, որտեղ ինքը իրավահաջորդ ճանաչեց առաջին հանրապետությունը իրենց այսպես, քան խորհրդային բանը, իսկ Արցախը բռնակցվել է 23 թվականին, հետևաբար ստեղ արդեն դրա մասին խոսք չէր կարող լինել, բայց իրավիճակ կարելի ասել այդ ժամանակ փոխվեց, երբ որ խորհրդային միությունը սկսեց խլուզվել, խորհրդային Ադրբեջանի տարածքի վրա առաջացան երկու միավորումներ, Լղիմի հիմքի վրա Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը, Լղիմի հիմքի և Շահումյանի շրջանի հիմքի վրա Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը և Ադրբեջանի հանրապետությունը, որը ի սկզբանե ճշտամական կեցվածք ընդունելով, եթե իշեք միջ այդ հայկական բոլոր գործողությունները խաղաղ բնույթ էին կրում, սկսած շարժման օրվանից, մի քանի օր հետո արդեն Սումգայիթում հենց իրենք բռնության գործողությունների դիմեցին ճշտամական, եթե հիշում եք այդ ժամանակ նույնիսկ ամիսներ հետագա տևող գործընթացներում, ուրեմն հայերը մինչև 90 թվականները, հայերը սպանվում էին, հայերի գույքը թալանվում էր, բռնագրավում էր, բայց Հայաստանի տարածքից ադրբեջանցիների մեծագույն մասը իր գույքը օտարելով է հեռացել կամ իր հետ է տարել և զոհեր քիչ են ունեցել, այսինքն մոտեցումները, որ նայենք, մեր սա է։ Հիմա ինչ եղավ դրանից հետո, պատերազմ տեղ ունեցավ, պատերազմը մենք չենք սկսել,
Մենք ընդամենը ուզում ենք այդ տարածքում հայ ժողովրդի ինքնորոշման, հայության ինքնորոշման իրավունքը։ Դրանց հետո Ադրբեջանը սանձազերծեց պատերազմ, որի արդյունքում ինքը տուժեց։ Հիմա մենք մի ներդրություն ունենք, մենք ոչ մի Ադրբեջանից հող չենք գրավել, որովհետև պատմականորեն դրանք միշտ եղել են Արցախինը։ Անկան 23 թվականին, երբ որ ձևավորում են լղիմը, դա Արցախի մի մասի վրա ձևավորվեց եւ շատ բնակավայրեր դուրս մնացին, ընդհանրապես Շահումյանի շրջանի եւ Լղիմի տարածքից, եւ դրանք բոլորը նաեւ այո, հայաթափվեցին եւ ոչնչացվեցին։ Իսկ այսօր այն տարածքները, որոնք գտնվում են հայկական ենթակայության տակ, այսպես ասած նախկին ադրբեջանական վարչական շրջանները, այդտեղ ցանկացած քար որ շուռ է տալիս, տակը հայկականությունը դուրս գալիս։ Այսինքն մենք այսպես էլ խնդիր էլ չունենք, որ հող են գրավել։ Սա մի ասպեկտն է, մյուս ասպեկտը մեր անվտանգությունն է, հայկական տեսակի անվտանգության խնդիրն է, առաջացել է նոր իրավիճակ, չհամեմատենք 90-ականների սկզբի հետ, որովհետև տեսեք, այս տարածքները, մեր հայրենիքի այդ հատվածները նաև մեր կենսագոյությունն են հետագա ապահովելու։ Նրանք, ովքեր այսօր կոչ են անում, որ այդ տարածքները զիջել, նրանք ուղղակի արագացնում են պատերազմը եւ մեր կործանումը։ Դուք հիմա մի օրինակ բերեմ, Մեղրի շրջանը, Հայաստանի ամենահարավային մասը, եթե Նախիջևանի Օրդուբադի շրջանից չափենք միջև նախկին Զանգելանի շրջանը, այսօր Բերձորի հարավը, վարչական շրջանի 37 կիլոմետր է, այսինքն երկու կողմից հրետանային ամենապարզունակ միջոցները դնելուց, ասենք գրադի կայանք դնելուց, ստացվում է, որ Հայաստանին կարող են կտրել Իրանի հետ, նույնիսկ ես չեմ ասում, որ տարածքը գրավել, այսինքն ուղղակի պարալիզացնել և կենսագործնությունը մեր երկրի ուղղակի թուլացնել։ Իսկ այսօր այդ գոտին նաև ապահովում է հենց Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, այսինքն մենք բոլոր կողմերից որ նայենք, ուղղակի մենք իրավունք չունենք, այսինքն նրանք, ովքեր այսօր խաղաղության կոչ են անում, ես ձեզ վստահեցնում եմ, ամենաշատ խաղաղության կողմնակից են այն մարդիկ, ովքեր պատերազմով անցել են, պատերազմի ժամանակ ապրել են, բայց երբեմն պատերազմը դա քո գոյությունն է, մենք չենք, այո, ոչ մեկ չի ձգտում պատերազմի, բայց այս կեղծ լոզունգներով, որ առաջին հայացքից այսպես բարի է թվում, դա հենց մեզ կործանման տանող ճանապարհն է։ 94 թվականից մինչև հիմա դիրքային որոշ այսպես խնդիրները չհաշված, հենց մեր գոյությունը ապահովելը այս սահմանները, որ այս պահին կա, սա նվազագույնն է, որ կարող է ուղղակի լինել մեր գոյության հետագայի համար և Արցախի և Հայաստանի Հանրապետության։ Ես ասել դիրքերում վերջին անգամ եղել եմ մայիս ամսին, հստակություն ստացնեմ դրա մեջ էլի, եւ աշխատանքի բնույթով արդեն այնտեղ չեմ կարողանում գնալ այլ գործերով եմ զբաղված, եւ սա ոչ թե կախված է դիրքերում լարվածության աճի հետ, ոչ թե կախված է մեր սահմանների, մեր սահմանների վտանգը երբեք չի նվազել, հա, սկսած 94 թվականից Ադրբեջանը զինադադարը օգտագործել է, մենք միշտ պահել ենք զինադադարը, իսկ իրենք երբ իրենց ձեռքը տվել այդ զինադադարը, ինչ որ ժամանակով համաձայնվել են, պահել են, օգտագործել են ավելի լավ պատրաստվելու հաջորդ հարձակմանը, միշտ, եւ անընդհատ է դա շարունակական գնում է։ Ասել, որ այսօր դիրքերում հանգիստ է եւ վաղը կլինի այսպես, դա ոչ ոք չի կարող երաշխավորել, բայց իհարկե բոլորն են ուրախ են, որ կրակոցները եւ այլն քչացել են, բայց դա ուրախացնում է հենց այդ ժամանակի համար, ապագայի համար ես միշտ մտահոգված եմ, որ ինչի են իրենք նախապատրաստում, երբ որ թուրքը խոսում է խաղաղությունից, իմ գեները ինձ թելադրում են, որ ես պետք է պատրաստվեմ պատերազմի, որտեղ հազար տարի նրանք ապացուցել են, հենց խոսում են պատերազմից, հենց խոսում են խաղաղությունից, դա հաջորդ ստոր նենք ուխտադրուժ քայլի, ուրեմն ահազեկումն է մեր համար։ Ինչ վերաբերում է վաղվա հավաքին, ես ասեմ, որ հայահավաքը դա առաջին հերթին մենք նշում ենք Սումգայիթի զոհերի, ցեղասպանության զոհերի հիշատակը, մեր հարգակի տուրքն ենք մատուցելու, որից հետո հավաքվելու ենք, մի քանի բար փոխանակելու ենք մենք հայերով, միշտ հարցնում են այդ բավոր հանգարց քիչ կան, տեսեք, քանակով, հա, քանակով հաշվում են, կարելի ասել անասունին եւ այլն եւ այլն, մենք երբեք էլ քանակով չենք մոտեցել մեր ազգային հարցերին, եթե տեսնեք պատերազմի ժամանակ քանի հոգի են մասնակցել եւ համատեք մեր հայության թվի հետ, միգուցե ինչ-որտեղ նաեւ ամաչենք, բայց
չենք նշանակի 3-7 օր, աշխատանքային օր, որը հաստատ նշանակում է, որ մարդիկ շրջաններից չեն կարող գալ մասնակցել։ Ամբողջ նպատակը ակցիան է։ Ակցիան սկսում է ծիծեռնակաբերդից, Վահագեն գնալու են ընդդեմից մնացած բոլոր մասնակից կառույցների, կուսակցությունների և անհատների կողմից ծաղկեպսակներ են դնելու մեր զոհերի հիշատակին, հիշացնելու մեր ազգին և մանավան նոր սերունդին, ովքեր միգուցե և շփոթվում են և չեն տեսել են դաժանությունները, որ այսպես կոչված այսօր մեզ խաղաղություն, որ թելադրում են, հա, խաղաղվեք ձեր հարևանները, մենք այդ հարևանների արածը չենք կարող մոռանալ, որտեղ պարբերաբար դա արել են։ Սկսած 1800-ականի թվականից նրանք դա անդադ կրկնել են։ Մենք չի, որ Սումգայիթը առաջինն էր, Սումգայիթը հաջորդն էր ընդամենը։ Գալու ենք, հավաքվենք, մի քանի զրույցներ անենք իրար հետ, ինչքան որ մենք կլինենք, ովքեր որ այնտեղ կլինեն, ովքեր եկել են ինձ հարգանքի տուրքը մատուցելու, ասելու արտաքին աշխարհին, ինչպես Տիգրանը իմ ընկերը ասեց, որ մենք զիջելու ոչինչ չունենք, մեր զիջումները կատարել ենք դեռ 94 թվականին, մենք մեր զիջումները կատարել ենք 15 թվականին, 1900, մենք մեր զիջումները կատարել ենք այս բոլշևիկներին, հա, երբ որ մեր Ղարսի պայմանագիրը, այսպես չգիտես ինչու, հանկարծ Ուիլսոնի ամեն ինչը դրվեց մի կողմ և մեզնից խլվեց և պարբերաբար, միջև 30-ական թվականները կտոր-կտոր, նաև քարտեզներին, տեսեք, Տավուշից մի կտոր կտրել են, տվել են, մենակ Նախիջևանը Արցախը չի, այդ Արցվաշենի ամբողջ տարածքը կտրտեցին, թողեցին մի փողոց, հա, դարձավ անկլավ, այսպես կտոր-կտոր, հա, Կոթի, Կողքի, այդ գյուղերը և այլն, քիչ-քիչ, այսպես բաժանել են, և շարունակվելու էր, եթե սովետականություն շան։ Խաղաղության մասին կոչերը ինձ ուրեմն և անմիջապես հանրային հեռուստատեսությամբ, չգիտես ինչու, միանգամից ցույց են տալիս մարդկանց, ովքեր կարոտել են ադրբեջանցիների հետ գրկախառնվելուց և վարունգի առևտուր անելու։ Այդ դա ինձ ուրեմն մտահոգեց։ Եվ մենք վաղը գնում ենք այդ ակցիայով հիշացնելու, թե ում հետ գործ ունենք։ Եվ ամենակարևոր ակցիայի ամենակարևոր հատվածը, մենք տղերքով գնալու ենք, տղերքով, աղջիկներով, չգիտեմ, երեխաներով, ծնողներով գնալու ենք Եռաբլուր, և մեզ զոհված ընկերներին, եղբայրներին, հայրերին, քույրերին, որդիներին 2016 թվականի հերթական ագրեսիայի արդյունքում զոհված մեր որդիներին, ասելու, որ իրենց արյունով ներծծված հողը, քանի դեռ մենք կանք հայերով, ինչի է հայահավաք, քանի դեռ թեկուս 5 հայ այս երկի վրա կանգնած և ընդունակ է զենքը ձեռքը վերցնելու, թույլ չենք տալու այլևս Թուրքի կամ որևէ այլ օտարի ոտքի կոխանդառնա։ Դա է ակցիայի իմաստը և անում ենք մենք դա առաջին հերթին, այո, արտաքին աշխարհին ցույց տալու համար և նաև այսօրվա, վաղվա, երեկվա իշխանություններին, որ նրանք լիազորված չեն ազգի կողմից, լիազորված չեն որևէ տարածքային զիջումների մասին խոսելու։ Ընտրեմ բան։ Պարոն Չախալյան, մանրամասն արդեն ծիծեռնակաբերդում պետք է դուք լինեք ժամը քանիսին։ Ուրեմն ժամը 16:00-ին ծիծեռնակաբերդում, ինչպես արդեն նշեցին, պետք է ծախսեր կուսակցենք և այնտեղից քայլելով գանք դեպի Ազատության հրապարակ։ Մի երկու բառ ուզում եմ խաղաղությունից խոսել, անշուշտ պատմությունից չեն խոսել, պատմությունը այս թվում է բոլորս հայտնի աստեղ պատմությունից չեն խոսելու։ Խաղաղությունը հայց խաղաղասեր ազգ աշխարհում չէ կա։ Հայց խաղաղասեր ազգ աշխարհում չէ կա։ Եվ եթե ինչ-որ կեղծ օրակարգերից են խոսում, կեղծ օրակարգը այսօր հենց խաղաղությունն է։ Մի եկեք անգես լինենք, էլի։ Այս պատերազմը մեզ պարտադրել է, այս պատերազմը մենք չենք հրավիրել։ Այս մենք ստիպված վերցրել ենք մեզ նետված ձեռնոցը։ Ու այս ձեռնոցը ոչ թե 90-ականներն են մեզ նետվել, այս ձեռնոցը արդեն 1000 տարի է մեզ նետվել։ 1000 տարի է մեզ սպանելով գալիս են։ 1000 տարի է, դարեդա։ Եկեք 100 տարի առաջ հետ գնանք, 100 տարի հետ գնանք, ցեղասպանությունը չէր լինի, եթե այս կեղծ օրակարգերով նման կեղծ եվրոպամետ խաղաղասերները մեր կրվող տեղերին չհամոզեին, որ զենքերը բարդար են։ Միանշանակ ցեղասպանություն չէր լինի։ 50 տարի դրանից առաջ 50 տարի մեզ համոզեցին, որ եկեք խաղաղություն անենք, զենքերը բարդար են, ոչ թե որ որոշ հատվածին կարողացան համոզել և վերջ մեկ տեսանք, թե ինչ եղավ։ Այսօր գնում են նույն բանը, ինչ խաղաղության մասին է խոսքը, այդ մարդը իր բյուջեի 90%-ը զինամթերքի վրա ծախսում։
ինչ խաղաղության մասին է խոսել, թեր սպանել ցանկացողի հետ, ինչ խաղաղության մասին խոսել, անշուշ մեծ սիրով մենք կգնանք խաղաղության, բայց դա պիտի երկկողմանի լինի, իրենք պատրաստ են մեզ այդ խաղաղության, սա է հարցը, իրենք ամեն տեղ, ամեն ճակատով, Ուկրաինայում հայերի դեմ կռվում են, Ռուսաստանում հայերի դեմ կռվում են, Վրաստանում հայերի դեմ կռվում են, Թուրքիայում հայերի դեմ կռվում են, Հայաստանի մեջ հայերի դեմ կռվում են, աշխարհի ամբողջ աշխարհում հայերի դեմ կռվում են, ու մեզ ասում են Հայաստանում, որ մենք խաղաղասեր չենք։ Մեզնից խաղաղասեր աշխարհում չկա, դա միանշանակ, բայց խաղաղությունը դա չի նշանակում, ասենք գլուխներս դնենք ինձ կացինի դակ, ասենք եկեք էս վերջին մասն ամենազել, էս էլ կտրեք վերջացեք, հա, ուզում եմ առադարան նաև քիչի շատը լինելու հետ կապված, ստեղ մենք 4 հոգի նստած չենք հիմա այս պահին, հա, մենք 4 հոգով ենք եկել բանախոսել, բայց 4 հոգի չենք, ստեղ մինիմում 4 միլիոն մարդ է նստած այս պահին, 4 միլիոն հայ նստած էս պահին, եւ սա մեկն միշտ մեկեք մեր միջից անենք, անցած անգամ էլ շեշտեցինք, հիմա էլ եմ ասում, միանշանակ հենց հակահայ ընթացք ստացավ այս գործնությունը, հենց աստված ոչ անի, եթե այս գործընթացները գնաց հակահայ ընթացքով, 100 հազարավոր հայեր աշխարհի ոչ հատվածով իջնելու են փողոց եւ սրբելու են տանեն ցանկացածին, ով որ համարձակվելու է հակահայ գործընթացի տակ ստորագրել։ Եկեք ամենս լինենք, ոչ մեկի դեմ չի, միանշանակ, ոչ մեկի դեմ չի, դա իրանց խնդիրն է, եթե մեր հավաքից վաղը ինչ-որ մեկը կմտածի, որ իր դեմ է, դա իր խնդիրն արդեն, թող ինքը գնա գիշերը գլուխը բարձին դանելուց, մտածի թե ինչի է իմ դեմ, մենք վաղը դուրս ենք գալիս հանուն Արցախահայության եւ հանուն մեր հայրենիքի, բացարձակապես ոչ մեկի դեմ դուրս չենք գալիս, սա բոլորը մեր եղբայրներն են, մեր հարազատներն են, մեր հայրերն են, բացարձակապես, եթե մեկը մտածում է, որ մենք վաղը իր դեմ ենք դուրս գալիս, դա արդեն իր անձնական խնդիրն է, թող ինքը գնա տուն, մտածի թե ինչի զելնելով ենք մենք իր դեմ դուրս գալիս, չէ, բացարձակապես, հակառակը ասեմ, մենք կարգին անգամ կոչ ենք անում միասնության, կարգին անգամ մենք համոզված ենք, որ եթե լինի միասնություն, ազգային միասնություն, միանշանակ այս մեր հարցերը լուծվելու է ինաբաստ հայության եւ մեզ միշտ հաղթել են մեր պարակտվածությամբ։ Եվ այսօր էլ էս փորձերը, որ պարակտեն, սա ին դեմ, սա ին նրա դեմ, սա սրա մարդն է, սա էսա դա օրակարգը կեղծա, դե ասացի, կեղծը է, դա խաղաղության օրակարգն է, էս օրակարգը կեղծի, քանի դեռ ամեն օր մեր զինվորի վրա կրակում են սամանում, քանի դեռ ամեն օր մեր զինվորի վրա կրակում են, չի կարող լինել կեղծ օրակարգ, եւ որ հավաքվում եք, ասենք, քու հայրենիքի շահերը պաշտպանան համար, չի կարող լինել։ Ես մի բան ավելացնեմ, որ ասում են Արցախցին պետք է որոշի Արցախի ճակատագիրը, հա, դա ի՞նչ է նշանակում, դա ի՞նչ ասելու բան է, հա, Արցախցին ո՞րն է, ասենք, մենք ենք հայերով, հա, Արցախում են մի մասը բնակվում, մի մասը Գյումրիում, մի մասը բնակվում են Լոռիում, հա, ես դրա համար երեք մենք մեր քեզերից մեկը, որ երեք մենք տարածեցինք, Արցախցին ես եմ, որոշողը ես եմ, երբ որ Արցախին վտանգ է սպառնում, մենք չհարցեցինք Լիբանանից, Ամերիկայից, Ռուսաստանից, Հայաստանի մնացած բոլոր մարզերից եւ այլն, գնացինք, որտեղ դա հայկական հարց էր, դա միայն Արցախի հարց չէր, եւ վաղը եթե Գյումրիին վտանգ սպասի, էլի Գյումրիի հարց չի, դա հայկական հարց է, Արցախցին ես եմ, որոշողը ես եմ, 144,000 մարդու վրա դնել պատասխանությունը, որ դուք որոշեք, ո՞նց եք ուզում, այստեղ ո՞նց կարա տես բան լինի, ո՞նց կարա տես բան լինի, ես եմ Արցախցին, ես եմ որոշողը, Երևանում ծնվածն է Արցախցին, ինքն է որոշողը։ Եվ տեսեք, որ ասում են վտանգ չկա, այսօր մենք այդպեսի, որ գրել ենք Արցախցին ես եմ, այդպեսի մի հատ ստատուս են տակը գրել, ու տեսեք ինչ թույն են շնչում որոշ մեր մեջ ապրող, հա, եթե մի թուրք այդպես խոսի Արցախցու մասին, ամբողջ հայերը համացանցը կտրակացնեն, Արցախցուն թուրքից ավելի, Արցախում բնակող հային թուրքից ավելի վտանգավոր, ավելի վատ բարերով արտահայտվում են, եւ հայերը, ինչ հատ է արտահայտվողը Գյումրուց ինչ որ հայ է, վախենում են տակը մի բան գրել, այդ ո՞նց է թուրքին գրում ենք, որտեղ գիտեք չեք կարա գնալ Բաքու, չէ, ստեղ գիտեք, որ կամ պիտի ձեր ասացը անեք, վախենում են, այսինքն էս, որ ասում են, ով է այդպես մտածում հայ, կան, այ եթե ինչպես Վահագը ասես, թող իմանան, որ հենց իրանց դեմ է, որ հենց առաջինը իրանց գլուխն է կոտրվելու, եթե փորձեն Հայաստանի որևէ հատվածից որևէ մասնիկ նվիրել դշտանալ։ Մի բան ես ասեմ, ավելացնեմ, ուրեմն Արցախցին, Արցախահայությունն ու համայն հայությունը արդեն որոշել է, եկեք ճիշտ խոսենք, հա, արդեն որոշել է պարզապես ամեսիջը եւս մեկ անգամ ասեմ, մենք որոշել ենք, մեր մեծ ցերունդը որոշել է, ինքը զենքի ուժով գծել է
այդ սամանը, որ մեր կենսատարածքը, մեր այրունով, մեր հերոսների այրունով, ստեր միատ ուրջ հարցել անրադարնալ եմ, ուզում շատ եսի շատ հեշտում են, ամեն անգամ շեշտում են, կներեք էլ 30 տարի թալանեցինք երկիրը, կերա, մաս մասի չթողիք, հիմա ասում եք տեղայեք, պայեք, ինչ անաշանագում, քանդեցիք երկիրը, քանդեցիք, հա, գործարանային մետրոյի տարածքը ամբողջը քանդեցին, նայր այդ գործարանով սկսած, բոլոր գործարանները քանդեցին, հիմա ասում են տեղայեք, պայեք, հա, տեղայենք ու պայելու ենք, հլա ավելացնելու ենք, ոչ միայն հայրենիքի զիջելու մաս չկա, ստանալուկը, ճիշտ զարմանալի անգես, էլի, երեք 10 տարի առաջ, 20 տարի առաջ խոսում էինք Արարատից, Անից, խոսում էինք Կարսից, Էրզրումից, այսօր մեր ունեցածից են խոսում, թե հետ տանք, կներեք էլի, այս կան արդեն նահանջեց մեր ժողովուրդը, այս կան, այս 20 տարվա մեջ, 30 տարվա մեջ, այս կան նահանջեցինք, էլ Անից հույս չունենք, էլ Արարատից հույս չունենք, հա, էլ մեր կորցրած հայրենիքից հույս չունենք, մեր ունեցածն ենք ուզում հանձնենք, այսօր արդեն Արցախի մասին ենք խոսում, վաղն է Երևանից կխոսենք, հազդողը մեկը հանձնելու է էլի, այսօր Արցախը չենք կարող պահենք, վաղն էլ Երևանը չենք կարողանում պահել, ում ենք խապում, ինչ ենք խապում մենք մեզ։ Հարցեր երևի։ Եթե գրագրողները այս դաշտում մենք բազմաթիվ անելիքներ ունենք, հիմա նաև նույն փախստականների խնդրի մասին այս պատերազմի հետ ենք, որ խոսում են, չգիտես ինչու փախստական հասկացումը վերաբերվում է ադրբեջանցի փախստականներին, բայց տեսեք մոտապես 500,000 հայ ադրբեջանում տնից ունեցվածքից զրկվել, հլը ֆիզիկական ջարդերը մի կողմ են դնում, հաշվենք այն, որ աշխարհով մեկ ծրվեցին ադրբեջանի հայերը, ադրբեջանի տարածքում բազմաթիվ բնիկ հայեր կային, բազմաթիվ բնակավայրեր, որոնք պատմական Ուտիկ և Արցախի այն տարածներում էին, որոնք չմտան ինքնավարության կազմեջ, այդ գյուղերը ամբողջությամբ վերացան, նույն Բաքուն, որը երբեք ադրբեջանի մայրաքաղաք չի եղել, Բաքու քաղաքը 18 թվական Ադրբեջան պետությունը, այդ կեղծ պետությունը, երբ որ հարճակվեց, իր մայրաքաղաքը հայկական Գյանջա քաղաքում էր, Գանձակում, Գյանջանով այդ ժամանակ հարճակել, նույնիսկ չէր մտնում, եւ այդ քաղաքում 200,000-300,000 հայ կար 88 թվականի, 90 թվականի դրությամբ, այսօր չկա, նույն Սումգայիթ քաղաքը, որ Ադրբեջանի արտոնաբերական այսպես ամենամեծ կենտրոններից մեկը, ամբողջությամբ կարելի ասել հիմնեցին հայերը, այդ մարդիկ այսօր չկան, ծրվել են, Եվ սա էլ է ցեղասպանություն, հասկանում եք, ցեղասպանությունը միայն նա չի, որ անպայման սպանվեին, զոհվեին, ցեղասպանությունը նաև այսօր, որ Ռուսաստաններում և այլ երկրներում ձուլվում են, խառնում են, այսինքն մենք կորցնում ենք, եթե նույնիսկ օթանավակայան, այսպես սիրով վերեն ճանապարհեն, դա էլ է ցեղասպանություն, երբ որ դատարկում են իր բնիկ տարածքներից, հետևաբար այս խնդրին, երբ որ անդրադառնում ենք փաստականը, մենք պետք է ուղղակի, տեսեք, այդ քարոշչությունը միշտ արվում է շահ Ադրբեջանի և միջազգային հանրություն, այսպես ասած, ոնց որ դա կուլ է տալիս, եւ ավելի շատ ես մեղադրում եմ մեր հայկական կողմը, որ մենք ավելի ինտենսիվ այդ ուղղությամբ աշխատանք չենք տանում, որտեղ շատ դեպքում կա դատարկ վակուում ինֆորմացիայի, եւ այդ վակուումը լցնում են ադրբեջանցիների, որոնք լուրջ փողեր են դրել այդ գործի մեջ, եւ մենք եթե թերահավատ ենք մոտեն, ասում են, դա սուտը ոնց կա, տարիների մեջ արդեն կյանքը ցույց է տալիս, որ դա շատ դեպքերում դառնում է այսպես մոտեցում, եւ այս ուղղությամբ կարծում եմ, որ պետք է լուրջ աշխատանք տանենք, պահանջատիրություն չի եղել Ձեր բարձրացած հարցերը շատ ցավոտ հարցեր են, որովհետև ասեմ ձեզ, այն որ եթե պահանջատել լինի այն ճանաչել Բաքվի կոտորածները, ճանաչել Սումգայիթի կոտորածները, հա, հիմա տեսեք, այնքան մերոնք դա ականջի հետև գցեցին, որ նրանք այդ սովետական բանակը, որ եկավ իբրև թե 3 օր հետո պաշտպանելու, հա, Բաքվում, հիմա դա ավելի մարդկանց ծանոթ է այդ իրադարձությունները, որպես սև հունվար են ասում, հա, ինչ են ասում, սև հունվար եւ այլն, այսինքն կարողացան իրենք պատմությունը, իրականությունը ջնջել, իրենց է գրել, իսկ մենք այդ ժամանակ, ինչպես Չախալյանը ասեց, զբաղված էին իշխանությունները, տարբեր իշխանությունները զբաղված էին թալանով, փոխանակ այդ հարցերը բարձրացվեր, եւ Արտուրի ասածն է շատ կարեւոր, մեր բոլորը խոսում են, որ թույլ տալ փախստականները վերադառնան իրենց հայրենիք,
Մի հատ եկեք մտածենք, ո՞ր փախստականները։ Խոսում եմ ադրբեջանցիների մասին, ասեմ ձեզ։ Հենց նկատի ունեն ադրբեջանցիները, իսկ նրանք արդեն ասում են, որ ունեն 1 միլիոն փախստական։ Այսինքն, եթե մի ռոպե մտածենք մադրիդյան սկզբունքներով եւ այլով, որ թույլ են տալիս այդ այսպես կոչված փախստականները վերադառնան, նրանք մտադիր են 1 միլիոն իրենց, ասենք, ոչխարի հոտը քշեն բերեն այդտեղ, ու հետո ասեն եկեք դե հանրաքվե անենք։ 1 միլիոնը 144,000-ի դեմ։ Այ թե ինչ պայմանների մասին ախոսում, այ թե ինչ վտանգ կա, եւ որ ասկե խաղաղություն, խաղաղության արդյունքում կարա սա լինի։ Եկեք խաղաղենք, մեկ 1 միլիոնը հետ գնա 144,000-ի հետ, հետո ընդ հանրաքվե անցկացնեն, տեսնենք որտեղ են ուզում։ Տեսեք, ես տարբեր կազմակերպություններ, այսպես կարող է որոշակի քայլանում են։ Այստեղ խոսքը վերաբերում է, որ սա պետականորեն այս խնդրին մոտենանք։ Տարբեր այսօր ֆորմատներում արտասահմանում Հայաստանից պատվիրատություններ են գնում, կլինի մշակույթային, տնտեսական, քաղաքական։ Կարծում եմ, որ ժամանակն է, որ քաղաքականապես բոլոր ինչ հարցով մեկնում են, լավ պատրաստեն Արցախի խնդրի հետ կապված, որովհետև մենք տեսնում ենք ադրբեջանցիները ինչ հարցով են գալ, անպայման առնչում են հարցին, փորձում են ամեն տեղ դա որպես հարթակ օգտագործել եւ այդ խնդիրը բարձրացնել, եւ շատ դեպքում տեսնում ենք նաեւ հայկական կողմից անզեն, այսինքն մարդը պատրաստ չէ, այսինքն ինչ հարցին, այսպես մենք ասենք, ինչ հարցով են գնա, մենք պիտի կարողանանք այս ճակատում համարժեք պատասխան տանք, որպեսզի այն նաև հանրային մտածողությունը եւ այդ տեղեկատվությունը կարողանա փոխվել։ Եթե դրան չես հակադարձում, բնականաբար ամրագրվում է մեր ճշնամու, այսպես կեղծ մտածումը։ Ես պատասխանեմ իմ տեսակետն էլ ասեմ, մի քիչ կադրուկ ալնելու, բայց եկեք էլ իմ ասում անգեզ լինենք ավելի, ի՞նչ միջազգային հանրության մասին է խոսքը, կներեք էլ, ո՞ր միջազգային հանրության մասին է խոսքը, այդ միջազգային հանրությունը ցեղասպանության մասին մինչև օրս ինչի դիրքորոշումը չի ասում, 30 տարի շարունակ Թուրքիան սահմանը փակել է, բլոկադայան ենթարկել Հայաստանի Հանրապետության, ո՞ր է միջազգային հանրություն կոչեցյալը, այսօր 7 միլիոնանոց Հայաստան պետք է լիներ, 7 միլիոնանոց Հայաստանի Հանրապետություն պետք է ունենայինք, օրը ցերեկով Թուրքիան մեզ ցեղասպանություն ենթարկելուց հետո մի հատ սպիտակ ցեղասպանությանը ենթարկվում, ո՞ր է միջազգային հանրությունը, ինչի՞ չի հարսականքում մի հատ, եկեք անգես լինենք, եկեք հասկանանք էլի, մեր դարդը մենք ենք, մեր անվտանգությունը միանշանակ պայելա եւ պայելու է հայ զինվորը, անկախությունը, հայ զինվորը, հայոց բանակը, միջազգային հանրությունը, ասենք մաքսիմում կարող է մի քանի արձագանք ունենա, ասենք ոչ մի բան չտեղող։ Իրաքի նման, ասեն վայ։ Եվ շատերը, որ կարծում են 21-րդ դարում ինչ-որ շատ բան է փոխվել, չի փոխվել։ Եկեք նայեք մի քանի տարի առաջ Եզդիների ցեղասպանությունը նույն Իրաքում եւ նույն հանրային արձագանքը լրիվ ոնց որ 15 թվականի վիճակն է, որ հայության դեմ է իրականացում, այսինքն այսպես մտածենք մարդկությունը շատ է քաղաքակրթվել, չէ։ Հարցեր կա, որտեղ ամեն մեկը նայում է իր շահերը։ Եվ այստեղ երկրորդում եմ Վահագի ասած, որ պետք է մենք առաջինը հույսը մեր վրա դնենք։ Նույն ապրիլյան կռիվների ժամանակ, տեսեք, այն ժամանակ զինադադար կնքվեց, երբ որ հայկական զորքը անցած հաղթական ազատագրման, եթե այսինքն դա չլիներ 400-ը, լիներ 500-ը, այսօր ոչ մեկ նույնիսկ 800 հեկտարից չէր խոսա, այլ մի բան էլ ուրիշ բան էր խոսա։ Փորձեցի դրանով կանխել, բայց միջև է տեսեք քարլերություն էին պահում, երբ որ մտել էին մեր տարածքի մեջ, միջազգային ոչ մի դատապարտում չկար։ Հիմա սա մի կող դնենք, հիմա աշխարհը միշտ ինչ-որ ձևով արձագանքելու է կամ չի արձան։ Մենք նայենք մեր խնդիրներին, մենք վճռական մենակի հոգեբանության մոտենանք, ով կլինի մեր հետ շատ ավելի լավ։ Մենք ինքներս պետք է նայենք մեր խնդիրները այնպես լուծենք, եւ այսօր որ խաղաղություն կա, դա միայն մեր շնորհիվ է, հայկական կողմի, այո, եթե Թուրքը իմանա, որ այս պայն ինքը հաջողություն կգրանցի, չկասկածեք, առանց հայտարարելու նա հարցակվելու է, նա ուղղակի գիտի վստահություն չունի, որ ինքը հաջողություն կգրանցի։ Դրա համար մենք պիտի առիթ չտանք, իսկ այդ տարածքների փոփոխության, երբ որ մեր հայրենիքի մի մասը համարում ենք ընդհանեն ինչ որ հող, տարածք, եւ առևտրի ենք սակարկման դնում, մենք դրանով լրջագույն վտանգում ենք մեր տեսակի վերջնական գոյությունը, որովհետեւ չի կարելի ավելի մեծ արժեքներից խոսալ, երբ այս փոքրիկ տարածքի վրա մենք չենք կարողանում պահպանել մեր պետականությունը։ Ինչքան այս տարածքը կրճատվեց, այնքան պատերազմի եւ ավելի այսպես զոհերի հնարավորությունը շատ ավելի մեծ է։ Սա անվտանգության նաեւ գոտի է, հայրենիքի այդ մասը ապահովում է ընդհանուրի գոյությունը։ Ադրբեջանի
Նկատունեք մադրիդյան սկզբունքների գործը։ Ոչ, իհարկե ոչ, չէ, դա պարտական չի արվում, երբ որ հանրության կարծիքը ուզում են հասկանալ, ասեք ասենք, մի հատ սկսում են, ես չեմ հիշում այդ հանրությունները, բայց շատ միշտ կարելի է գտնել լուսանցքը, սկսում են դրա մասին արձացել այդ լուսանցքը, սկզբից այդ խոսակցությունը գնաց Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից, երբ որ ինքը սկսեց ասել, որ այս Քոչարյանը, այս երկու հումանիտար միջանցքների եւ այսինքն ինքը մի հատ ծրցանը տվեց նաման բան խոսալու համար։ Հետո ինչ որ հայտարարեց որ մեկը որ դե ինչի՞ չէ, եթե Ամերիկան լավ փող ա տալիս, դե մի հատ ճանապարհ ինչ ա եղել, դա մենք դրանով ի՞նչ ենք գործել, դու մի հատ ճանապարհ լավ չվարտեք, բայց լավ ապրեք։ Ու այդ խոսակցությունը ես նորից եմ ասում, պատահական չի։ Եվ եթե այդ ժամանակ ասեմ, թե իմ կողմից, իմ տեսակի նման մարդկանց կողմից ա, իրանք քիչ չէին։ Այդ շրջանառով թեզին եթե շատ տտրու, չոր, պոպի, պատասխան չլիներ, դա նույն ձևի մեծ քանակությամբ շրջանառվի, ոնց որ հողը խաղացեն դիվա։ Նախագծերի նման բաներ են ասում, օդային ճանապարհ լինի, մետրաժն էին նույնիսկ ասում, եթե չեք հետևի զարմանում, քանի մետրանոց ճանապարհ կարելի է տալ եւ այլ եւ այլ։ Անկամ եթե այս խոսակցությունները չլինեն, նույնիսկ պետք է նայենք իրականությունը։ Այսօր մենք տեսնում ենք Նախիջևանի տարածքում ադրբեջանական զորքերի լուրջ պատրաստություն, տեսնում ենք այնտեղ թուրքական զորքի ներկայություն եւ մշտապես զինավարժություններ։ Եվ պատկերացեք այդ վիճակը, այդտեղ այդքան կազմակերպված ռազմական ինչ-որ պրոցես, եւ մենք զիջում ենք տարածները եւ Հայաստանի սահմանը ավելի նեղացնում։ Ինչն է խանգարելու, որ այդ ճշնամին մի օր հանկարծակի ձևով ներխուժելով ուղղակի ցամաքային կապ հաստատի։ Այնինչ է, որ շատերը այսօր կարծում են, դա արդեն անցյալի ինչ-որ գաղափարական մնացուկ է, այլ ոչ, պարտուրկիզմը գործում է, հետևեք նույն Ադրբեջանի եւ Թուրքիայի իշխանությունների հայտարարություններին, համատեղ հանդիպումներ, դրա իրանց երազանքն է։ Մենք այսօր տեսնում ենք թուրքական զորքերի գործողությունները Իրաք, Սիրիա, այսինքն որ կարող է պայտակ ներխուժեն, ինչ որ մի խնդրի լուծել, իսկ ով է բացառում, որ վաղը նման ձևով շատ արագ մոբիլ ձևով չեն փորձի անել, եւ դրանով ընդհանրապես հայկական կամ պետականությունը իսպար կվերանա կամ կդառնա ինչ որ կախյալ, իր թուրքերից կախյալ, ինչ որ մի լավագույն դեպքում, ինչ որ ինքնավարության, բայց դեմք չունեցող։ Պանչովանյան, այստեղ որ կազմակերպություններն են միանալու, պաստորեն դուք հանդիսանում հիմնական պոլիսի կազմակերպիչ է, Հայոց ազգային գվարդիան։ Ես դեռ համաձայն չեմ, դրական կուրսի Հայոց ազգային գվարդիան չի, Հայոց ազգային գվարդիան քաղաքի ազգային մտքին, որը արտահայտել է իմ ընկերս Աշոտ Զաքարյանը, վրդովված այդ նմանատիպ հայտարարությունների ֆոնի վրա, մենք մեր արդեն կառույցի որպես հրամանատար եք կառույցի, ես հայտարարել եմ մեր կառույցից, որ պատրաստ եմ նման միջոցառում տանել դեպքում բոլոր մեր հնարավորություններով աջակցելու, նույն ձևով մենք ենք միացել այդ հայտարարությունը, միացել են դաշնակցությունը, կամ հասարակական նախաձեռնությունը, ուրեմն մեր ազատ ամարտիկների ջոկատներից կազմված հասարակական կազմակերպությունները, մեզ են միացել Արևելյան Հայաստանի կառավարությունը, հասարակական կազմակերպություն, մեզ են միացել մոտավորապես 68-70 Հայաստանի կազմակերպություն։ Միանում են կոչին, բայց մենք նաև ունենք արդյունք, որոնք հատուկ դրա համար եկել են այս հանրային։ Եկել են հատուկ, թռիչք են, նստել են ինքնատիպ, Լոս Անջելեսից եկել են, որ մասնակցեն։ Արդեն եթե լինելու է ոտքով, ոտքով լինելու է ոտքով։ Ես մեկ անգամ հիշեցնեմ նրանք, ովքեր ցանկանում են ձեռնակաբերտում միանալ ձեզ։ Ժամը 4-ից ձեռնակաբերտում լինելու է սարքերի սակադրում, սակադրումը այդ ցեղաբանները 67-ի զոհերի շատակին, այնուհետև 18 թվականի անմար կրակի զոհերի շատակի անմար կրակից ջահ է ուղարկելու, որը դերվել է ազատության հրապարակ, և ազատության հրապարակային ֆորայի հավաքի ավարտը կանձնագրենք, ուրեմն երթով գնալենք Եռաբլուր, և այդ ջահերով մոմավառություն ենք կազմակերպելու և ծառիկներ են դնելու մեր ազատամարտիկների շինին, և երթելու ենք, որ քանի մենք կենդանի ենք և զենք, որ մենք ունենք,
չենք վտանգելու և չենք զիջելու մեր հայրենիքից որև է ձեր պարած, որ ազատագրվել է իրենց այդ շիրիների արյունները մեր կյանքի գրով։ Կարդրամ այստեղ հստացնել եմ մասնակիցներն եմ կմիանում ձեր կոչին։ Հետևեն զարգացումների, պարոն Չոբանյան կարծում եմ անհրաժեշտություն կլինի նաև ամփոփելու արդյունքները։ Քանի դուք ասում եք դա քաղաքական չէ, մենք գլխականակի մասին չէ մտածում ենք, որ արձագանքներ կլինեն։ Արձագանքներ կլինեն եւ եթե կհրավիրեք, մենք կհրավիրենք ձեզ արդյունքների ամփոփում տանենք եւ հետագա հավելանք։ Ուզում եմ շեշտեմ, անցած անգամ էլ ասենք, որ շարունակական բնույթ է ունենալու։ Այո, ազգային հարցերով մենք միշտ հավաքվելու ենք։ Եվ ամսի 26-ը սկիզբ է։ Սկիզբ է։ Մեկնարկ է։ Ինքը շարունակական բնույթ ունենալու եւ մենք միշտ համախմբված լինելու ենք ազգային ճակատը, այո, ասեմ։ Մեր պետության կողքին հարցերը հայանպաստ լուծելու համար։ Պարոն Սարգսյան, նմանատիպ հավաքներ կազմակերպվում են, կազմակերպություններ կան, օրինակ հայ սպաներին համախմբման կոչ արվեց, դուք եք այսպես հավաքվում, միթե այս հավաքներով պետք է կարողանանք այս հարցերը լուծել։ Ուրեմն ազգային դաշտ է, եկեք տեսեք, քանի որ ազգային դաշտում հիմնականում անհատներ են, հա, անհատականություն, այսինքն ամբոխավարություն չկա ազգային դաշտում, մեկը չի ասում ու մնացածը միանգամից համաձայնվում է, այլ մենք 4 հոգով հիմա դուրս գանք, մի տարբեր հարցով մի 5 անգամ կվիճենք իրար հետ, որտեւ անհատ ենք, ամեն մեկս ունենք մեր կարծիքը, մեր մոտեցումը եւ այլն, իհարկե երբ որ գալիս է անվտանգության եւ այլ հարցերը, մենք միանգամից ամեն ինչ դնում ենք մի կողմ, բայց ազգային դաշտը հավաքելի իրագլխի շատ դժվար է, հիմա ապազգային երևույթները շատացել են, եւ ես չեմ վախենում ասել, որ ապազգային շատ տարեր այսօր հայտնվել են օրենսդիրում ապացույցներով ապազգային տարեր, որոնք դրսևորել են իրենց ապազգային գործունեությունը ի տես բոլորի արել են ժամանակին, հա, կախված եւ ուրեմն սեռական կողմնորոշության եւ սահմաններ, ոչ սահմաններին, ոչ պետությանը, ոչ բանակին, ոչ ազգին, հա, այդ մարդիկ այսօր հայտնվել են օրենսդիրում, եկեք ծուրը նստենք, ճիշտը խոսենք, այսպես ասած, այսինքն այս հենց այնպես չի այս մտահոգությունը, հա, մեկ երկու հոգով չի այս մտահոգությունը, առավելս տեստում ենք, ասենք, ու շատ բարձր պաշտոնների նաև նշանակվել են նախկին ՀՀՇ-ական, հետո հակական ուրեմն գործիչներ, գլխավոր գործիչներից, հա, երեք Լևոն Տեր-Պետրոսյանը ես չեմ հավատում, նա երբևէ հանդես գար նման կոչով, եթե իրոք դրա մեջ չներ ճշմարտություն, նա չգիտես ինչի հատուկ նշում է, որ ինքը ոչ մի կապ չունի եւ այլն եւ այլն, բայց ես իրեն ճանաչելով, իրենց ուրեմն ուժը ճանաչելով, ես միշտ հակառակն եմ մտածում, ինչ որ իրենք ասում են, այսինքն վտանգներ ես անձամբ տեսնում եմ, եւ շատ հետաքրքիր է, որ այդ միանգամից ազգային դաշտում համարյա բոլորի մոտ նույն մտահոգություններն են, որ եկեք, հա, մենք անդադ բաց ենք թողում ինչ որ ապազգային ուժեր, քանի որ ամբոխավարությունը լավ է ստացվում, եւ որ ասում են հանուն, չէ՞, իշխանություններ կա, որ հանուն փողի ինչի ասես համաձայնվում են իրար հետ, բայց հանուն փողի, հիմա հանուն ապազգային այդ գործունեությունը ծավալելու հենց Հայաստանի մեջ, շատերը յան ազգանուն կրելով, բայց էությամբ, ոչ այսինքն խորշելով հենց հայ տեսակից, այսօր կարողացան ինչ որ ձև հասնել, ինչ որ լծակներ կա իրանց ձեռքերում, եւ դա մենք տեսել ենք եւ հետեւում ենք, եւ հետեւողականորեն այդ ամեն ինչը հանելու ենք ջրի երես, ազգությունն էլ է տեսնում, դե մենք հենց այնպես չենք ասի հայ հավաք, թե ոչ ոք չնեղանա, ինչի կարելի է լինի հավաք, ասենք, չգիտեմ էլի, կարան հավաքվեն ամպայման մեսիջը, իհարկե ամենավտանգավոր, այո, ամենավտանգավոր տեղը դա ներքին, պարապտում են մեզ ներսից, մեր, տեսեք, հայ գենն են ձեր առնում, հա, հայ տեսակն են ձեր առնում, ավանդույթներն են ձեր առնում, հոգևորության վրա այսպիսի հարցակումները, տեսեք, եկեղեցին են ուզում պարակտեն քանդեն մեջտեղից, այսինքն հայապահպան գործունեություն անող ամեն ինչը թիրախավորված է, եւ նույնիսկ բանակը, որ այսօր տեսեք, այդ երեխաները եթե 16 թվականին չզովեին այդ 100 քանի հոգին, կարող է այսօր այդ բանակի իմիջը կարողանային ինչ որ չափով նորից գցեին ներքև, որ գցել են, իշեք 14 թվականին ինչ էի խոսում բանակի մասին, միայն վատը կամ ոչինչ,
Հետո այս տղաները իրենց արյունով, իրենց սուրբ արյունով ապացուցեցին, որ ինչ սխալ են մարդիկ մտածում։ Իսկ բայց ժամանակը ամենավտանգավոր բանն է։ Մարդիկ թմբիրի մեջ են ընկնում եւ սկսում են մոռանալ այդ ամեն ինչը, մոռանում են նույնիսկ իրենց ազգի վրա ռուբլիկա անջատողին, իրենց լեզով ասենք, հա, մարդ, որ անջատել է, որ գնաց տեղից։ Նույնիսկ դրան համաձայն են ներեն, նորից վերեն ասեն, արի մի հատ էլ անջատի։ Այս մտահոգությունների դեմը առնելու համար պետք է ուղղակի նաև իշխանությունը հստակ դիրքորոշումներ արտահայտի, պարզվինի։ Իհարկե, շատ դեպքերում մենք լսում ենք որոշակի այսպես, որպեսզի մտահոգությունները ցրի, բայց ամբողջական չի, էլի տեղ ամանում։ Պետք է քայլերով, որտեղ խոսքն ու գործը պետք է անպայման համապատասխանի։ Եվ սա կապված իմ տեսակետն է նաև, որ պետք է Արցախի մասին մեծ օրենք լինի Հայաստանում։ Առաջինը մեր ու Արցախի հարաբերը, որպես քաղաքական միավորներ, Արցախն էլ է Հայաստան, բայց որպես քաղաքական այսօր միավորներ, պետք է կարծում եմ կանոնակարգվի այդ հարաբերը, որպեսզի ավելորդ խոսակցություններ եւ այլն դուրս գան։ Կարծում եմ ժամանակն է, որ ռազմական դաշտում կընկնվի Արցախի հետ, Արցախի հանրապետության հետ։ Այսինքն լուրջ հսկում հա, այս եւ անգամ պետք է նույնիսկ իմ անձնական տեսանկյունից կարծում շատերը կկիսեն, պետք է մի հատ կոչ հնչի, եթե այսուհետև մի անգամ էլ նույնիսկ ապրիլյանի պես, այսպես ռազմական փորձ Ադրբեջանը փորձեց, տեղն ու տեղը Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է Արցախը, այո, եւ որպես իր մաս, առանց սպասելու, մի անգամ նույնիսկ խնդրի պիտի ճանաչեն ամսի 3-ին։ Ամսի 3-ին պետք է ճանաչենք համերադրվի եւ իդուր աշխարհի տրվի, որ վաղը միսօր, եթե խնդիրը հասավ լուծման այդ ուղին, որին ոչ մեկը չենք նախընտրում, որտեղ իր գինը ցաներ է, բայց եթե հասավ դրան, ուրեմն պետք է իմանանք, որ խնդիրը մեկ միանգամից պետք է վերջանա, եւ պետք է լինի պատերազմ հանուն խաղաղության վերջնական մեկ այս թեման փակենք։ Եւ վերջին հարցս, իշխանությունների հետ ինչպես է պատրաստվում համագործակցությունը։ Իշխանությունների հետ ինչի՞ պետք է համագործակցենք։ Հա։ Արդյունքները կանփոփենք, բայց եթե սա հայահավաք է, սա հայանպաստ գործունեության համար է, պետք է որ երկրի պատկան մարդիկ։ Ես իմ կարծիքը ասեմ, մենք համարում ենք, որ ԳՏԿ-ը իշխանության դաշտում է, որտեղ մենք հանդես եկանք իշխանությունին բոլոր ազգային արժեքների պահպանության եւ սահման անվտանգության եւ Հայաստանի պետականության հայերի հանրապետության հարցում աջակցելու, մենք դրա պատրաստակամությունը հայտնում ենք եւ հայտնում ենք նաեւ այս հայահավաքի միջոցով։ Դաշտը արդեն գտակ է, հայտնվում է իշխանության դաշտում։ Իրանք պետք է համագործակցեն։ Այդ օրակարգը, որը մենք կարող ենք համագործակցել։ Այդ դուրը քան է համագործակցության չափանիշները, դա մեծ հանրության հարցերի այլ բարձրաձայնումն է, որը տալիս է իշխանությունների հնարավորություն բացատրելու արտաքին իրենց վրա ճնշում գործածող ուժերին, որ ես հնարավորություն չունեմ գնալ հակառակ այն ժողովրդին, որը մեծ ամասնությամբ ընտրել է ինձ։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ նախապանով հյուրընկալելու համար, հետևեն զարգացումներին եւ հետևեն 26-ին բոլորին հրավիրենք նրանց, ովքեր ինչպես են մտածում, բոլոր ինչը, ով այդպես է մտածում, հա, դրաման ձուղեց, ովքեր ձեզ նման են մտածում, բաղը միանան ձեր հայահավաքի։ Շնորհակալություն եմ։